Վազգենի պատրաստած փոքրիկ ռոբոտը կարող է կողմնորոշվել լաբիրինթոսում, չշեղվել ճանապարից, տարբերում է սևը սպիտակից։ Վազգենի առաջին աշխատանքն է նվաճել է ժյուրիի ինժիներ անդամների սրտերը և արժանացել Arm Robotics մրցույթի գլխավոր մրցանակին։ Որոշել է այս տարի էլ զարմացնել իր հնարամտությամբ։ Arm Robotics-ի 2012-ի թեման անօթաչու թռչող սարքերն են։ Երիտասարդ ռոբոտագործի մտքում արդեն կա իր թռչող հետախույզի նախագիծը։ Կարող է լինի ինքնաթիռ, կարող է լինի ուղաթիռ, այսինքն արագությունը այդքան էլ էական չի, բայց եթե խնդրում դրված լինի ինչ-որ կոնկրետ օբյեկտ ճանաչել կամ ինչ-որ տեղ որոշ ժամանակ մնալ, հետ գալ, այդ ժամանակ արդեն խնդրի դրվածքը փոխվում է ու կարող է ինքնաթիռը տեղը ավելի նպատակահարմար լինի ուղաթիռ օգտագործել։ Մասնակիցների առջև խնդիր է դրվել նախագծել ու պատրաստել այնպիսի թռչող սարքեր, որոնք թռիչքի ընթացքում կուսումնասիրեն տարածքը, կհասկանան տեղորոշիչ նշանները, առցանց կուղարկեն պատկերներ, կգտնեն նշանակետերը, կնետեն միջև 300 գրամ բեռ և կվերադառնան մեկնարկային դիրքին։ Նման մրցույթները շնորհալի երիտասարդներին հնարավորություններ են տալիս իրականություն դարձնել իրենց ինժեներական ամենահամարձակ մտահղացումները, ինչից շահում է ոչ միայն ռոբոտաշինությունը, մրցույթի հովանավորներից մեկն էլ պաշտպանության նախարարությունն է։ Հիմնական նպատակը ի հայտ բերել այն երիտասարդներին, որոնք որ ունակեն բարդ տեխնոլոգիական լուծումներ տալ։ Նմանատիպ խնդիրներ լուծող երիտասարդները նախ մրցույթի ժամանակ էականորեն աճում են, որպես մասնագետ էականորեն աճում են, շատ ժամանակ մոտավորապես ստանալով այնքան գիտելիք, ինչքան ստանում են ամբողջ համասարանական շրջանում։ Ամբողջ աշխարհում ռոբոտները հետախուզում են, ականաձերծում, բարդ վիրահատություններ անում, նույնիսկ մասնակցում ատոմակայանների վթարի հետևանքների վերացմանը։ Երիտասարդների պատրաստած ռոբոտները գործնականում դեռ կիրառելի չեն։ Կարևորը գաղափարն է, ասում են Arm Robotics-ում, ռումբի փոխարեն ռոբոտը կարող է տեղ հասնել ամեն ինչ, անգամ դեղորայք։ Հաջորդ ռոբոտն էլ ինքը մարդաս իրական, հենց մեր ռոբոտի նպատակը, որը լինելու է մրցույթին, ինքը գտնելու է որոշակի տեղամասեր ու գտնելու է իր յուրային մարդուն, հա, մենք խրտվիլակ ենք նելու, դա նրա իր յուրային մարդը, ու այդ յուրային մարդը, որը գտնվում է սարերում, ինչ-որ պատերազմական իրավիճակա կամ ինչ-որ աղետ է, իրան նետելու է շշով ջուր։ Անօթաչու թռչող սարքը Վազգենի ինժեներական երազանքների գագաթնակետը չէ, ռոբոտը նրա կարծիքով, ինչպես կտավ Նու Սիմֆոնիան, արվեստի գլուխգործոց է։ Վազգենը երազում է այն ժամանակի մասին, երբ պատերազմներում կմարտնչեն միայն ռոբոտները և կհաղթի ինժեներական միտքը։